snap. Հակագծել բացեմ և շատ հետաքրքիր նյուանսի մասին խոսեմ, երբ երգը ուղարկել էինք և տեսա հոլովակի ռեժիսորին և համարի բեմադրող ռեժիսորին, զարմանալի զուգակիցությամբ երկուսի առաջարկած տարբերակներում էլ տան գաղափարը առաջնային էր և երկու բեմադրիչները ընդհանրապես իրար հետ կապ չեն ունեցել, այսինքն երգի հուզականությունը, երգի փոխանցած էմոցիաները ստեղծագործողներին ներկայացնում է տուն, տան մեջ ապրող մարդու ապրումներ։ Երբ նկարահանվեց տեսահոլովակը և արդեն սիրվեց տեսահոլովակը, բեմադրությունը դարձավ նրա շարունակող մի մասը և Ռոզայի տնակի կյանքը շարունակվեց նաև Թուրինյան բեմում, այս սպիտակ տան մեջ իր մտածումներով, իր հույզերով և իր թաքցրած տեքստերով, որոնք մենք մերթնդմերթ համարի ընթացքում տեստում ենք և շատ հետաքրքիր կուլմինացիա են գտել բեմադրիչները, երբ որ վերջապես նա ազատվում է այդ փակված տարածությունից և ֆինալում դուրս է գալիս բաց հասարակության առաջ և ազատ է թողնում իր զգացողությունները։ Բեմադրությունը շատ զգայական էր և հեռուստադիտողը և ժյուրին գնահատեց մեր արտիստուհու անձնական պատմությունը և պատմության անկեղծությունը։ Ելույթից հետո բոլորս անհամբեր ու շատ լարված սպասում էինք երբեն ասելու արդյունքները։ Բոլորս միատ այսինց մեծ շունչ քաշեցինք, որ մեզ երկրորդը ասեցին, որովհետև ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչ էին զգում այն մասնակիցները, ում որ ասել են վերջի երկու տեղում։ Սիրելի հայրենակիցներ, ես շատ շնորհակալ եմ ձեր աջակցության համար։ Ես շատ ուրախ եմ, որ երկու տարի դադարից հետո Հայաստանը վերադարձել է Եվրատեսիլի եզրափակիչ, ուրախ եմ, որ ես դրա մի մասն եմ, ինչպես նաև մեր թիմը, որ աշխատել է այս ամեն ինչի համար, շատ լարված էինք։ Նախ ուզում եմ շնորհավորեմ բոլորիս մեր արտիստուհու եզրափակիչ փուլ անցնելու կապակցությամբ, Ռոզան փայլում է, սա ուղղակի գալիս է մեզ ապացուցելու, որ մենք ճիշտ ընտրություն ենք կատարել և գալիս է ապացուցելու, որ Հայաստանը երաշտական աշխարհում փայլուն սերունդ ունի և նրանք իրենց խոսքը դեռ կասեն։ Ելույթից անմիջապես հետո ես անգեցի ընտանիքիս ասել, որ ամեն ինչ լավ է, որպես իրենց հանգստացնեմ, ինքս էլ շատ հանգստացա իրենց հետ խոսելուց հետո։ Նման զգացողություն երևի ունեցել էի դեկտեմբեր ամսին, երբ Հայաստանը հաղթեց մանկական Եվրատեսիլում։ Այս անգամ Եվրատեսիլին մեր մասնակցությունը մի փոքր ավելի մեծ կազմով է եղել,
երկու պատվիրակություն ենք ունեցել, հրավեր ենք ունեցել մասնակցելու մեծերի Եվրատեսիլին, նաև որպես մանկական Եվրատեսիլը հաղթող երկիր։ Մեր այս պատվիրակությունը հենց այդ նպատակով է եկել, որպեսզի ուսումնասիրի աշխատանքները, թե ինչպես պետք է կազմակերպվի մանկական Եվրատեսիլը Երևանում արդեն դեկտեմբերի 11-ին։ Մի քանի անգամ շրջայցեր ենք ունեցել, մեր պատվիրակության տարբեր անդամներ տարբեր ֆորմատներով ուսումնասիրում են։ Այս միջոցառումը շատ կարևոր է, որովհետև սա 20-րդ մանկական Եվրատեսիլն է, Օբելյանական է, սա շատ մեծ փորձ է աշխատելու եվրոպացի գործընկերների հետ, քանի որ եվրոպական հեռարձակողների միության կազմում են եվրոպական երկրների հանրային հեռարձակողները, ովքեր առաջատար դիրքեր են զբաղեցնում իրենց երկրներում հեռարձակողների շրջանում, եւ սա շատ կարևոր է, որ նման հեղինակավոր ընկերությունների հետ Հայաստանը ներկայացնում է հանրային հեռուստաընկերությունը։ Մենք բոլորս ամեն ինչ կանենք, որ 20-րդ մանկական Եվրատեսիլը Երևանում դառնա մեծ տոն։ Ջանքերը ունենալու տպավորիչ ներկայացվածություն այստեղ նաև բրենդինգով զուր չեն անցել։ Բոլորը պարզապես հիացած են այն տպագրական նյութերով, որ մենք բերել ենք մեզ հետ։ Իհարկե պատվիրակություններից յուրաքանչյուրը փորձել է այնպես անել, որ իր ներկայությունը հնարավորինս տպավորիչ լինի, բայց կարծում եմ մենք այս ֆոնին առանձնանում ենք։ Մրցութային օրերից մեկի ընթացքում Ռոզան անձամբ պատվիրակությունների, երկրպագուններին ու լրագրողներին բաժանեց այդ տպագրական նյութերը և կարծես բոլորին մի փոքր հուշ թողեց իր երգից ու իր տնակից։ Բարև, միշտ նորանում եմ, որ քո հետ կարելի է հայերեն խոսել։ Բարև։ Շատ լավ ելույթ ունեցար, լսում էր ստայց։ Շատ հոգնած է երեք, ուժեղ։ Իսկ բոլորս ենք տենց։ Մերսի շատ։ Սնեփի տնակի մամ։ Ես տեսել եմ քո վիդեոկլիպ, ես ուզում եմ ասեմ, որ դի շատ շատ դուր եկավ այդ իդեա։ Ապրա շատ։ Սիրուն, սիրուն, ինչու մոտեցա Սրտիս գաղտնիքը, ինչու իմացայր մի անմեղ սիրով, ես քեզ սիրեցի, բայց դու անիրա դավաճանեցի։ Կիսաեզրափակչից հետո Թուրինում բնակվող հայերից հրավեր ստացանք և հանդիպեցինք Թուրինի հայ համայնքի հետ, ու իրական շատ ջերմ միջավայր էր, ու ինձ մի քիչ տանը զգացի, ինչը շատ անհրաժեշտ էր թե ինձ, թե ամբողջ թիմին։ Ելույթ ունեցա Եվրովիլիջում, որն իրենից ներկայացնում է Եվրատեսիլյան միջամբար, որտեղ ելույթ են ունենում ոչ միայն տվյալ տարվա արտիստները, այլ նաև անցած տարվա արտիստներ և նաև հաղթողներ։ Ելույթը շատ լավ անցավ, Եվրոֆաները շատ ջերմ դիմավորեցին։ Where are you? You're still in my heart. Եզրափակչից առաջ օրերը շատ հագեցած էին։ Հայաստան, Հայաստան, բարև Հայաստան։ Շփվել ենք շատ լրագրողների հետ, հասցրել ենք ինչ-որ վերջին շտկումներ անել կապված բեմադրության հետ, ու հիմա ամբողջ թիմով մարտական ենք տրամադրված ու հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Ընդհանրապես մի քանի րոպեից կսկսվի Եվրատեսիլի եզրափակիչ փուլը, և ես վստահ եմ, ինչպես կիսաեզրափակչում, մեր արտիստուհին կանի առավելագույնը, որպիսի հայ հեռուստադիտողը Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները և ընդհանրապես այն մարդիկ, որոնք սիրում և հետևում են այս մրցույթին, գնահատեն մեր կատարած աշխատանքը, գնահատեն մեր արտիստուհու կատարած աշխատանքը, և վստահ եմ լավագույնս կներկայանա և կներկայացնի մեր երկիրը։ Thank you.
Yeah.